Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը այսօր հատուկ ուղերձով դիմելու է ռուսաստանցիներին, բացատրելու է կառավարության վերջին ամիսներին մեծ աղմուկ և բողոքի ալիք առաջացրած կենսաթոշակային բարեփոխումների մասին օրինագիծը։ Մինչ այդ Վլադիմիր Պուտինը ռուսաստանցիներին դիմել էր նման ձևաչափով միայն տարբեր դժբախտությունների կամ մահաբեկչությունների հետ կապված իրադարձությունների առիթներով, օրինակ Նորդոստ թատերական կենտրոնի մահաբեկչության ժամանակ կամ երբ մահացել էր Ռուսաստանի առաջին նախագահ Բորիս Ելցինը։ Պուտինի կենսաթոշակային ուղերձն այսօր կար արձակվի կեսօրին։ Հիշեցնեմ, Ռուսաստանի կառավարությունը հայտարարել է, որ մտադիր է բարձրացնել կենսաթոշակի անցնելու տարիքը 8 տարով կանանց համար։ Այսօր կանայք Ռուսաստանում թոշակի են անցնում 55 տարեկանում։ Բարեփոխումների արդյունքում նրանք պետք է թոշակի անցնեն 63 տարեկանում։ Տղամարդիկ թոշակի են անցնում այսօր 60 տարեկանում, իսկ բարեփոխումների հետևանքով պետք է անցնեն 65 տարեկանում։ Այս բարեփոխումները մեծ բողոքի ալիք են բարձրացրել։ Տարբեր քաղաքներում անցել են բողոքի միջոցառումներ։ Ռեֆորմին դեմ է կոմունիստական կուսակցությունը եւ բարբերաբար այս մասին հայտարարություն ները անում տարբեր հարթակներից եւ տարբեր բողոքի միջոցառումներ կազմակերպում։ Իսկ սեպտեմբերի 9-ին Մոսկվայում բողոքի երթ է կազմակերպելու ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնին, ով այսօր հերթական անգամ անազատության մեջ է։ Ռեկորդային անկում է ապրել այս ամենի արդյունքում նաեւ Պուտինի վարկանիշը։ Պուտինի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը սակայն երեկ հայտարարել է, թե Պուտինի ուղերձը կապ չունի նրա վարկանիշի անկման հետ։ Պարզապես թեման է չափազանց կարևոր։ Հունիսին Պուտինը, հիշեցնեմ, հայտարարել էր, որ ներկայացված բարեփոխումներն իրեն դուր չեն գալիս։ Ռուսաստանցի փորձագետները կանխատեսում են, որ Ռուսաստանի նախագահն այսօր կամ կչեղարկի կենսաթոշակային օրինագիծը, կամ որոշ փոփոխություններ կառաջարկի, ցույց տալու համար, որ մտածում է բնակչության մասին։ Հավելեմ նաև, որ տևական ժամանակ հրապարակային եւ ոչ մի միջոցառմանը ներկա չի եղել Ռուսաստանի վարչապետ Դմիտրի Մեդվեդևը։ Փորձագետները չեն բացառում, որ Պուտինը կարող է նույնիսկ Մեդվեդևին պաշտոն անկանել բարեփոխումներից դժգոհող ռուսաստանցիներին հանգստացնելու համար։